Եթե սկիրակի լիներ ընտրություններում կընտրեիք։ Ոչ մեկին։ Մարդիկ չեն հոգնել նախկին ներկայիս հակամարտությունից։ Մարդիկ հոգնել են, մենք էլ ենք հոգնել, մենք էլ այդ մարդկանցից ենք։ Ոչ մեկին։ Որովհետև բոլորն էլ ունեն մեղք մեր վիճակի համար։ Արման Թաթոյանն ասում է, իշխանությունը սնվում է նախկինների թեմայով ու հենց այդ հանգամանքը չլինի, Փաշինյանին հնարավոր կլինի հաղթել, համաձայն եք։ Ճիշտ ասած, ես Արման Թաթոյանին լավ չեմ ճանաչում։ Իր քաղաքականությանն էլ ծանոթ չեմ, որ ես Արման Թաթոյանի մասին կարծիք ասեմ։ Բայց եկեք գնանք մի քիչ հետ, նայենք Ռուսաստան, Կազախստան, Ուզբեկստան, ոչ մի ղեկավար չի ասում նախկինները։ Եթե այսօր ղեկավարության ես, այսօր պետության ղեկին ես, եթե դու ասում ես մարդ թալանել է, բայց ոչ մի բան չես անում, ու մենակ չարաշահում ես այն խոսքը, որ նախկինները։ Դե հիմա դուք եք վաղը նախկին եք դառնալու։ Այսօրվա եկած իշխանությունը պիտի ասի նախկինները լավ չեն աշխատել, դրա համար մենք վատ ենք ապրում։ Պարզում է, որ սաղ նախկիններն են, Լևոնից առաջ Դեմիրճյանը, Քոչինյանը, բոլորը մեղավոր են, որ այսօր հայ ազգը վատ է ապրում, որ այսօր 150-160 հազար մարդ տեղահանված փողոցներում ֆրֆռում են, ոչ գործ կա, ոչ աշխատանք կա, որ էլ գնում ես կամ ասում են տեղ չունենք կամ ասում են 55 տարեկանից բարձր, ոչ մեկին չէ։ Վարչապետն ասում է թոշակի անցնելուց հետո լավագույն շրջանն է բիզնեսով զբաղվել։ Վարչապետը սուտ խոսալով ման է գալիս, բացի իր երկրի ժողովուրդից ինքը խփում է նաև այլ երկրի ժողովուրդներին։ Բոլորին, ռուսերին, ամերիկացուն, ֆրանսացուն, բոլորին խփում, ում չխփում, կարակ ասեք ում չխփել, որտեղ գնացել է մի բան խառնել է, որտեղ գնացել է մի բան խոսքատվել, եկել ստեղ լրիվ ուրիշ բան արել, ես ամեր լավ ապրել, ասում է 10,000 թոշակ ավելացնեմ, թոշակառուն ինչ պիտի անի, թոշակառուն բախել կունի, որ 50 տարի աշխատել է, ես պետությանը նալոգ ատվել, որ հետագայում ժողովուրդը լավ ապրեն, հիմա հասելն են կարգավիճակի, որ թոշակառուն իրավունք չունի, իր թորանը, իր ծորանը, չգիտեմ, իր երեխուն 5,000 դրամի նվեր առնի տա իրայի, կամ մի հատ 5,000 դրամ տասի գնա մի հատ մարոժնի առ։ Տան գները 150,000-200,000 են ուզում, որտեղ ես տամ։ Երասնահաշկազը օգնում ենք, 30,000 ինչ է, գիտես, մոտնում ես մագազին, դերը չկա։ Համաձայն եք, եթե այս նախկինների հանգամանքը չլինի, Փաշինյանին հնարավոր կլինի հաղթել։ Բայց ինքը թող դուրս գա, ես չեմ գնալու իրեն, ես այստեղ պրապիսկան չեմ։ Հոգնել են մարդիկ նախկին ներկա թեմայից։ Ես վերջի անգամ ներկայացել ենք։ Տան վարձը մի քիչ թեթևացնեն, 150,000 եմ տալիս, որտեղ ես տամ։ 200,000 տալիս, որտեղ ես տամ։ Հիմա կներեք, դառնա, որ ես այսօր լավ չեմ ապրում, իմ նախնին է մեղավոր, ասինք իմ հային է մեղավոր, որ ինձ դաստիարակել է, ուսումնատվել, որ այսօր իմ երկրում ես լավ ապրեմ, բայց չեմ կարող ապրեմ, ինչա մեր երկրի ղեկավարը հենց փիլիսոփայական բաներ անում, կրթությունը նորաձև է, հագնելը նորաձև է, հեծանիվ քշելը նորաձև է, հաց ուտելը նորաձև է, մարդ իր տանը, որ պիտի հաց ուտի, պիտի Փաշինյանից նորաձևության մասին բան հարցնի, որ հաց ուտի, էդ է բանը, էդ է մեր երկրի, ես իմ չգիտեմ, պայքարած, ազատագրած, մեր տարածքները, հիմա այսօր եկել ենք ստե, հիմա չգիտենք, մենք տեղացի ենք, փախստական ենք, ոչ մի կարգավիճակ էլ չունենք, ոչ մեկ է բանը, լավ ղեկավարս ասե, տանգինը մի սենյակի 50,000, 260, 3-ը 70, դու են սեփականատիրոջ ասում ես ամենաբարձր
կինը գրակի մենակ թե ինձ նալոգ 10,000 դրամ ես լավ ապրեմ, լավ սնվեմ, իմ երեխեքը լավ ապրեն։ Մի հատ հարց իրան, Անձան Փաշինյանն ու իր կնոջը, իրանք 50,000 թոշակով կամ ոչ ես ու կինս միասին 100,000 թոշակով իրանք կարան մի ամիս գոյատևեն ու 150,000 էլ տան վարձան։ Իրանց տված 30,000-ով կարան, եթե իրանք կարան, ուրեմն խոսք չունեմ ասել, ինչ ասեմ։